Բոլորը ստրուկ ենք եղել, բայց բարի լուրն այն է, որ մի օր Հիսուսը մտավ այդ շուկան եւ ասաց. «Ես նրան կգնեմ»։ Եվ երբ նա գնում է, քեզ ազատում է։ Մենք այլևս ստրուկ չենք։ Իսկ ինչպե՞ս է նա վճարում։ Իր թանկագին արեամբ։ Մենք փրկագնված ենք գառան արեամբ։ Մենք փրկագին ունենք նրա արյան միջոցով։ Իսկ Սաղմոս 107-ի 2-ում գրված է. «Տիրոջ փրկվածները թող ասեն, որ իրենց փրկեց թշնամու ձեռքից»։ Ուրեմն, եթե դու փրկագնված ես, պետք է ասես։ Սա է քո փրկության զորությունը, քո վկայությունը։ Փորձենք ասել միասին։ Մի ասա, եթե չես հավատում։ Նախ ես օրինակով կասեմ, ապա միասին կասենք։